Այնա, պրյամոյ էֆիրը սկսեց։ Բարի ողջույն բոլորին։ Խոսքս վերաբերվում է ծնողներին, առաջ հերթին, անհետ կորածների։ Ծնողներ, ուրեմն ուշադիր ելեք, այստեղ կառավարության դեմն ենք, բոլոր ծնողներն էլ, ով իշխոր լսել է մեր կոչը, սաղն էլ եկել են, միացել են այս ամեն ինչին, ինչը որ այսօր կատարվում է ստե։ Ուրեմն նորից կոչս ձեզի, ելեք տներներից արեք։ Այս վերջի իրադարձությունները պետք է արդեն ձեզի սաղիդ այն ամենամեծ բանը լինի, այն որ արդեն վտանգը, վсё, եթե Աբազյանին էլ հանեց գործից, մեր երեխեքով ով է զբաղվելու, ոչ մեկ։ Հիմա մենք ոչ թե եկել ենք աջակցենք պարոն Աբազյանին, այլ եկել ենք աջակցենք մեր երեխեքին։ Ելեք տներներից արեք, ձեր երեխեքի համար կայնեք, արա ամոթ, արա։ Աբազյանին էլ հանեց, էլ վсё, այս երեխեքով ոչ մեկ չի զբաղվելու, արա, վсё, գրելու են սառուցին, դնեն արևի տակ։ Հասկանում եք այդքան, արա։ Նստել եք տներներդ, գրգել եք ձեզի յանում աթոռներդ, ինչ վրոցի։ Հլեք արեք ձեր երեխեքի համար տերել եք, արա։ Կառավարության դեմն ենք, անհետ կորածների ծնողներով հավաքվել ենք ստե, որ հասկանանք ինչ են անում, ախպեր, եթե այդ մարդուն գործից հանել են, ով է մեր երեխեքով զբաղվելու, այսինքն պետք է չհանեն։ Արա Նիկոլ, քեզ եմ ասում, Աբազյանից յանտու այ տղա։ Այդ մարդն էլ է սաղ էս ընթացքում, որ էլի մի բան արել է այս երեխեքի ճակատագրի վերաբերյալ։ Ինչ ես գնացել յախալամիշել է, արա դրան։ Ասա սաղ ծնողների կողմից։ Ու էսի ասում եմ սաղի անունից, արա, նես չի որ իմ անունից եմ մենակ ասում։ Է, Փաշազադե, լուսամուտների տակ եմ արա, երեկ Սամոյին էիր ասում, ուր ես մտե չուլանդ պահկվել ես։ Հիմա ես եմ քեզ ասում, արա, խես մտե չուլանդ պահկվել, իջար երեխեքիս համար պատասխան տուր, այ փարչակ։ Հերիք է լավ, արա, ծնողներ, ամոթ, արա։ Մարդ այդքան արա բան չի լինի, արա, մի քիչ թասիբ ունեցեք, արա, ձեր երեխեքի համար էլ չեք ուզում գա կայնեք, արա։ Արա Նիկոլ, այդ երեխեքի հարցը դու կարալու ես լուծես, որ Աբազյանին հանում ես գործից։ Այդ մարդը գործ էր անում, այդ մարդու արածը տենում էինք, արա։ Հանել ես ինչ էլ, վсё, մեր վերջի հույսն ես կդրեմ, արա, մեզնից։ Ով որ կարա այս ծնողների վերջի հույսը կդրի, ես իրա տուն ու տեղ են, իրա ազիզ թանկ բալին, իրա դոշի վրեն, հասկացար, արա։ Մեր հույսը որ կարա կդրի, արա, դու մեր հույսն ես ուզում վերջի կդրես։ Կապիկություն եք անում, սարքել եք սաղիս, ինչ արա, գիժուխել արեք, սարքեք, կապեք ջանների, տարա, այ խպնվածներ։ Անունը դրել եք, բան եք անում, հանեց, վրոզի Գարեգին Սրբազան կռիվ եք տալում։ Արա առաջինը դու ես խաչի հետ կռիվ տվել այդ 21 թվից։ Նիկոլ, հիշում ես խոսքերը, տարա, ամեն աղբից խաչ են սարքում, ստենդ է տնկում են։ Ես այդ վաղտվանից ասի, որ դու թուրք ես, արա։ Ով կար արա, հայ քրիստոնյա մարդ իրա բերնից խաչ ու աղ բառը իրար հետ չի անի, արա։ Այ թուրք։ Թուրք էլ, արա, ես ասել եմ, ձեզի թուրք ասելը թուրքին վիրավորել է։ Դուք նորից եմ կրկնում, այսքան մարդու մոտ ոնց նեղանան, չեն նեղանա։ Իմ ծնողներն են, իմ խոսքը գիտեն։ Դուք թուրք չեք, արա, դուք թուրքի հաջաթի սույնաթած մասն եք, որ իրանց է պետք չի։ Կդրեմ շպրտեմ են։ Այդ եք դուք, արա։ Թուրքին ձեզ ասեմ թուրք, ոնց որ թուրքին վիրավորեմ, արա։ Արա, ծնողներ, հələ կարեք երեխեքի տեր կայնեք, արա, ամոթ, արա։